Ձյան-ձյա, ի՞նչ ես անում այստեղ։ Հեյուի ու մյուս աղջիկների հետ եմ հանդիպման։ Եղբայր Գուժան, նա քո ընկերուհին է։ Ձյան-ձյա, մեր մայրիկները միասին են աշխատում, նրանք հիմա ճաշում են, մենք էլ որոշեցինք մի փոքր զբոսնել։ Մանկուց ընկերներ ենք։ Ոչ, անցած տարվանից։ Օ, ինչ էլ վաղուց է։ Հեյ, քույրիկ, քանի որ Գուժանի հետ ընկերություն ես անում, կարող է իմանաս, նա սիրահարված է ինչ-որ մեկին։ Նա ինձ չի պատմում։ Դե, Դե, այո, կա ընկերուհի։ Ես նրան եմ սիրահարված։ Չի կարելի նման դեմքով կատակներ անել։ Կատակ չեմ անում։ Դե այո, հնարավոր է նա այնքան էլ խելացի չէ։ Սիրում է թռչկոտել և շատ վատ է երգում։ Երբ սիրային պատմությունը վատ է ավարտվում, հրաժարվում է անգամ ուտել։ Տանել չեմ կարողանում, երբ զայրանում է, բայց երբ նա ժպտում է, ես մոռանում եմ իմ կողքի բոլոր մարդկանց։ Դե ինչ, ամենը պարզեցինք, իսկ հիմա գնալու ժամանակն է։